Հայրենի առաջին օժանդակությունը օգնիր եղբորդնախաձեռնություններ։ Որոնցնուն Թիև Թեգորակի 3 ֆերնադար օտանավները 2012-ից սեպտեմբեր նոյեմբեր ամիսներուն Հալեբ հասան եւ Հալեբահայության շտաբ օգնության կորձաթիր մարմնի ճամփով բաշխվեցան Հալեբի թե շրջաններու հայ թե արաբ քաղաքացիներուն։ Հայրենի հաջորդ օժանդակությունը Հայաստանի Հանրապետության Կառավարության կողմէ շուրջ 200,000 ամերիկյան դոլար նյութական օժանդակություններ։ Սուրյահայության շտաբ օգնության եւ վերականգնումի մարմինը հանգամանորեն քննել է ետք Սուրյահայ համայնքի գարիքները, հաստատեց, որ գրթական բնակավարը օժանդակության ամենեն ավելի գարիքն ունեցող եւ ամենեն ավելի գենսական բնակավարն է։ Սպյուրքի մեջ, մեր Հալեբին մեջ, մեր հայ մնալու միակ քրավականը անկասկած որ դբրոցն է եգեղեցվող գողքին։ Գրթական բնակավարի օժանդակությունը Սուրյահայության շտաբ օգնության եւ վերականգնումի մարմինը կարևոր համարեց, որովհետեւ այդ միջոցով անգնաբաստ է հայ դբրոցին, հայ ուսուցիչին, հայաշագերդին, անոր շնորհելով հայկական վարժարանի մեջ կրթություն ստանալու հնարավորություն, հայ ընտանիքին, թեթև ծնելով զավակներուն ուսումնական ծախսերու ապահովման դժվարությունները։ Շնորհակալություն կհայտնեմ Հայաստանի Կառավարության, որը սկալով մեր ներկա դժվար պայմանները հարադև նեցուկ կգանքնի մեզի և մենք շարունակենք մեր ուսումը։ Ես շնորհակալություն կհայտնեմ Հայաստանի Կառավարությանը իրեն ուղարկած օգնության համար, որտեղ այդ իր օգնության մեզի կաշալերեց ավելի, որպեսզի մենք մեր ուսումը շարունակենք։ Մենք շատ դժվար պայմաններում ենք չհաջողենք դպրոց, բայց այս դժվարությունները ալկերք չի դարձավ, որպեսզի չհաջողենք, ընդհակառակը մեր ուսման սերն ու եւ ապրելու դենչը մեծ զորություն տվի մեզի շարունակելու։ Շնորհակալություն կհայտնեմ Հայաստանի Կառավարության, որ ձիք չխնայեց եւ օգնեց իմ դպրոցիս։ Հայաստանի Հանրապետության Կառավարության օժանդակությունը ընդգրկեց Սուրյո տարածքին գործող հայկական բոլոր վարժարանները, ազգային, հարամբանական թե միութենական, որոնց թիվը կհասնի 38-ի։ Նշենք, որ հայկական վարժարաններ կգործեն Սուրյո տարածքին 12 նահանգներու, քաղաքներու եւ շրջաններու մեջ։ Ես գուզեմ շնորհակալություն հայտնել բոլոր բարերարներուն եւ հատկապես արդիվ գուզեմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության Կառավարության, որ նեցուկ կգանքնին եւ բարոյաբես եւ նյութաբես, որովհետեւ մեր Սփյուռքի մանավանդ Հալեբի Սուրյո դպրոցները կոյադեվեն աս պայմաններուն եւ Հալեբ մնա եւ ընդհանրապես Սուրյա մնա Սփյուռքի մայր քաղաքը։ Սուրյո տարածքին գործող հայկական վարժարաններուն շնորհիվ օդարապերուն վրա հասակարնող ասկի շարավիղները գզինվին ասկային արժեքներով, կապահովեն այդ արժեքներու անխախտ ավանդումը իրար հաջորդ ծերունդներուն, հետևաբար մորացութենե գպրգեն թարերու խորությունը ունեցող մեր հոգևոր հարստությունը։ Սփյուռքահայ դպրոցին արակելությունը գշեշտավորվի Սուրյո բարակային, նկատարելով անոր մեծ իղերնի առաջին վգայարանը հանդիսանալու, հայրենի բաբենական հողերում մերցավորը լալու եւ արեմտահայերենի քոյադեվումը կորցնաբես ապահովելու նշանակալի ցանկամանքները։ Շնորհակալ եմ Հայաստան։ Ես միշտ հայ